Երբ ու ինչ ասես ասում էր, էլ լավ, գտան կծեցվես պատերին, կողքի ընկերոջ չէ սովորացնում, ասում ենք պայմանավորվել ենք, չէ՞, որ իրան պետք է բանի տեղ չդնենք։ Մյուս ընկերոջ ասում է, մյուս անգամ, որ այդպիսի մի բան կասի, մատիտի համար երեխեքը կռվում էին, ամենց կտաս բերնին, որ ուշքը գնա։ Ծնողը պնդում է, որ մանկապարտեզից նոր-նոր Երևանյան մի մասնավոր դպրոց մտած իր երեխայի հետ դասվարն այսպես է վարվել։ Մայրն ասում է, երեխայից գաղտնի, ձայնագրող սարքով են նրան դպրոց ուղարկել, որ հասկանա, թե ինչու է կես ամիս դպրոց գնացած աշակերտից դասվարը պարբերաբար բողոքում։ Երեխան էլ իր հերթին հրաժարվել է դպրոց գնալ, լացելով պատմել, թե այնտեղ իրեն չեն նկատում, ասես անտեսանելի լինի, ընկերություն իր հետ չեն անում։ Զանգահարեցին կուսուցչին, հրաժարվեց պատասխանել, ձայնագրությունում ինքն է, թե ոչ, դա էլ անպատասխան թողեց, ասաց, որտեղ պետք է, հարցաքնվել է, իսկ հարցաքնվել է նա նախորդ տարի քնչական կոմիտեյում, ծնողի ներկայացրած բողոքից հետո։ Հարցաքննվել է ինչպես ուսուցիչը, այնպես էլ տվյալ դասարանի բոլոր երեխաները, նշանակված է դատահոգեբանական փորձաքննություն երեխայի վերաբերյալ, որի պատասխանը դեռևս չենք ստացել, վարույթ իրականացնող մարմինը վերջնական իրավական գնահատական տալու համար սպասում է այդ արձանագրությանը, որից հետո անպատասխան որոշում Դեպքից 1 տարի է անցել։ Ծնողը պատկան բոլոր մարմիններ բողոքներ է ուղարկել։ Կրթության նախարարությունից մինչև տեսչական մարմին, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, քաղաքապետարան, քնչական կոմիտե ու դատախազություն։ Բոլոր մարմիններն այս կամ այն չափով գործին ընթացք են տվել, բայց ծնողը դժգոհ է։ Այդ ուսուցչուհին դեռ աշխատում է այդ դպրոցում։ Ուզում եմ հասկանամ, ում են նստացնում ուսուցչի աթոռին, ու նախարարությունը ինչա մտածում այս մասին։ Նախքան նախարարություն ու իրավապահներին դիմելը, կինը հենց Երևանյան մասնավոր այդ դպրոցի տնորենին է խնդրել փոխել երեխայի դասարանը, ասաց տնորենը փոխարենը ժողով է հրավիրել, որտեղ երեխային դասավանդող բոլոր ուսուցիչները նույն բանն են պնդել՝ ձեր երեխան վարքային խնդիրներ ունի։ Ամեն դեպքում կրկին առաջարկել են ուսումը շարունակել նույն դասարանում։ Արձագանքից նեղ սրտաց մայրը երեխային այլ դպրոց է տեղափոխել, շուրջ 3 ամիս երեխայի հետ ասաց հոգեբան է աշխատել, որ նորից նոր դպրոց գնա, իսկ առաջին օրը նրան ասել են, այս նոր դպրոցում միայն հոգեբաններ են աշխատում, երեխաս վախենում է ուսուցիչներից, ասում է մայրը։ Քաշքշել է երեխային, ու այնքան ուժեղ էր քաշել, որ հագուստը պատրել էր, թեպետ իրենք ոչ մի ձև այդ փաստը չընդունեցին։ Ես ի վերջո այդ ձայնագրությունները եւ որոշ այդ ինչ-որ կարեց գործում դիմել եմ մասնագետներին եւ խնդրել եմ, որ իրենց մասնագիտական եզրակացությունը տան։ Դիմել եմ հոգեբանի, հոգեբանի եզրակացությունը եկել է, որ երեխայի վրա կա հոգեբանական ճնշում, եւ հոգեբանն ինձ ասաց անհապաղ իրան հանում եք այդ դասան, որովհետեւ դեռ չունենք խնդիր, բայց եթե այսպես շարունակվի, երեխան հաստատ ինչ-որ մի խնդիր ձեռք կբերի։ Շուրջ 1 տարի է գործը նախաքննության փուլում է, որովհետև չկա դեռ վերջնական մի կարևոր փաստաթուղթ՝ դատահոգեբանական փորձաքննության պատասխանը։ Դատահոգեբանական փորձագետի հունվար ամսվանից էին գրիմել, բայց օրը նշանակել էին սեպտեմբեր ամսին։ Փաստորեն ստացվում է, որ 1 տարի անց մենք երեխայի նորից այս ամենի մասին հիշացնում ենք։ Ուսուցչուհին որպես մեծ գիտակից մարդ, նա պետք է կանխի նույնիսկ դասարանում նման խնդիրը, բայց այնինչ նա օրինակ է ծառայել իր աշակերտներին, որ կարելի է առանձնացնել ընկերոջը, անթատ քարկոծել, անթատ վիրավորել, նվաստացնել, քաշքշել, այդ երեխաները այդպես էլ վարվել են տղայի հետ։ Ինքը այդ դասանում ընկերներ չի ունեցել, ինքը լրիվ մեկուսացված է եղել։
Որ դպրոցներում բուլինգը կա, այդ թվում ուսուցիչների կողմից նաև կրթության նախարարությունը չի շղթում։ Խնդիրը լուծելու համար գերատեսչությունը համագործակցում է նաև Global to Local հասարակական կազմակերպության հետ, որը բուլինգի կանխարգելման շվեդական փորձն է բերել Հայաստան։ Երբ ինձ դեռ 17 թվականին ինձ ասացին, որ մենք բուլինգ չունենք Հայաստանում, հայաստանյան դպրոցներում, հասկացա, որ դա նշանակում է, որ իրավիճակը շատ վատ է իրականում։ Կազմակերպության աջակցությամբ Երևանյան թատրոններից մեկում դպրոցական բուլինգի մասին պատմող հայտնի Չուչել ներկայացումն է բեմադրվել։ Հանդիսատես երեխաների հետ էլ վերջում քննարկում կազմակերպվել։ Բուլինգի տարբեր իրավիճակներ ներկայացնող ֆիլմն էլ վերջերս է էկրան բարձրացել։ Հասարակական կազմակերպության հիմնադիր Իրինա Ալևերտն ասում է, այդ տեսարանները դիտելուց հետո երեխաների հետ քննարկումներ են անցկացնում, որ հասկանան օրինակ, որ տեսարանն ինչպես են մեկնաբանում։ Վերաբերմունքը այնպիսի է, որ ուժեղն է հաղթում, բայց քննարկումների շնորհիվ այդ 45 րոպեվա ընթացքում տեսնում ես, որ փոխվում է վերաբերմունքը, դառնում են ավելի կարեկցող, հոգատար, գուցե այդ պահին ինչ-որ մի բան հասկացան, որը իրենց հետ կտանեն նաև դասարան։ Ներկայացումներից ու ֆիլմերից դուրս իրական կյանքում ինչպես են դպրոցներն արձագանքում բուլինգին։ Այս դպրոցում ըստ ծնողի ոչ մի կերպ չեն արձագանքել։ Դեռ անցած տարվա մամուլի հրապարակումներում դպրոցն էլ իր հերթին չի ընդունել խնդիրը։ Դեռ 8 ամիս առաջ Գեղարքունիքի մարզի դպրոցներից մեկում էլ ըստ ծնողի իր որդին 2 շարունակ բուլինգ է ենթարկվել։ Մայրը պատմել էր, որ որդին դպրոցից տուն է եկել փոշոտ հագուստով, վնասվածքներով, մի անգամ էլ կոտրված թևով։ Չեմ մոռանա այս ապրումները, ազատությանն ասել էր տևական ստորացումների ենթարկված պատանին, որը դասարանցիների օգնությունն էր խնդրել, երբ իրեն մոտեցրել են ծորակին գլուխը պահել սառը ջրի տակ։ Բռնում էի, բայց ոչ մեկ չէր օգնում։ Ես էի դասարանում, մենակ էի զգում, ես փորձում էի գնալ ուրիշ տղաների հետ խոսեի, բայց նրանք ասում էին, որ ինձ մեջ չշփվեմ, ես գործելով եմ եւ այլն, դասամիջոցներին գնդակի նման տշում էի։ Այս դեպքն էլ արագ արձագանք ստացավ ազատության լուսաբանումից հետո։ Բոլոր մարմիններն ընթացք էին տվել գործին։ Աշակերտին ճնշող դասընկերներն ուսուցչի ուղեկցությամբ նրա տուն էին գնացել ու ներողություն խնդրել։ Աշակերտը որոշ ժամանակ շարունակել է այդ նույն դասարանում դասի գնալ, բայց հետո ընտանիքը որոշել է նրա ուսումը առհասարակ այդ մարզից տեղափոխել, որովհետև երեխան տանն ասել է, որ կամ խիստ զգուշավոր են իր հետ շփվում, կամ առհասարակ չեն շփվում։ Այս գործն էլ 8 ամիս քնչական կոմիտեյում է։ Global to Local հասարակական կազմակերպության հիմնադիր տնորեն Իրինա Ալևերտն ասում է, հենց այսպիսի դեպքերում դպրոցները հաճախ սխալ են արձագանքում իրավիճակին։ Օրինակ է բերում Շվեդիայի փորձը, որտեղ պետական ֆինանսավորմամբ մշտապես վերապատրաստվում են ոչ միայն ուսուցիչները։ Սկսած խոհարարից մինչև պահակ, դպրոցի պահակ, բոլորը անխտիր պետք է տեղյակ լինեն բուլինգի կանխարգելման ծրագրից, որովհետև եթե ընդամենը հոգեբանը օրինակ տեղյակ լինի, ինչ որ իրավիճակ կարող է լինել դրսում, որ պահակը տեսնի, այսինքն նա էլ պետք է գիտելիքներ ունենա բավականին, որպեսզի կարողանա ինչ որ մի բան այդ իրավիճակում անել։ Իրավապահ որևէ մարմին բուլինգի վերաբերյալ վիճակագրություն չի վարում, բուլինգը ընդհանրապես չի քրեականացվում։ Այն իրավապահների սեղաններին է հայտնվում միայն այն դեպքում, երբ կա ֆիզիկական ուժեղ ցավի կամ հոգեկան ծանր տառապանքի հոդվածը նկարագրող հատկանիշներ։ Այս երկու դեպքերն էլ այդ հոդվածներով են շուրջ 1 տարի գտնվում քնչական կոմիտեյում։ Ազատությանը դիմաց առաջին դասարանցի երեխայի ծնողն ասում է, իր երեխան մաթեմատիկական ֆենոմենալ ընդունակություններ ունի, դա նոր դպրոցում ավելի է ընդգծվել, իսկ նախորդում 40 րոպե դասին նստած չմնալու, մատիտների հետ խաղալու, մանկական իրակտիվության համար ճնշումների է ենթարկվել, ինչը չի եղել ոչ մանկապարտեզում, ոչ էլ երաժշտական դպրոցում։ Հույս ունի, որ իր այս հետևողական քայլերից հետո ամեն ինչ չի բարդվի երեխայի վրա ու մեղավորները կպատժվեն։ Այս դպրոցում, ի դեպ, ուսման վարձը տարեկան 800 000 դրամ է։